Օրինակ, արդեն դժգոհում են, որ այսքան ավտոներ են, հա, հավաքվել, եւ փաստորեն ասում են, ձեր որդին ըստ էության կիրառում է վարչական լծակներ, այդ դուք չեք, համամիտ չեք, այսքան ավտոներ ոչ մի շտաբի մոտ չկա։ Չկա, որտեւ իրանք գնահատում են ինչ արե։ Աշխատանքները խնդրեմ, հետա սադից բռնած, ոռոգման ջուրն ա բերում, Թալինն ա, դպրոցն ա շիկել, լուսավորությունը Թալին մի հատ լույս չկար, բռնած մեռնեն վանքին, վանքի գլուխն է լուսա քաշը, որ էդ մենք գերեզմներ Ինչ ա տալիս ձեզ, որ ձեր որդին քաղաքապետ դառնա։ Ինչ ա տալիս ձեզ։ Ինձ բան էլ չի տանում, ինձ պատեն անում, որ դառնա ժողովրդին օգնա։ Խեղճ ընտանիքներ կան, խեղճ ընտանիքներին օգնա, ոչ թե ինձ ասում բան, Աստված ինձ տված ամեն ինչ էլ ես ունեմ։ Ես մինակ իմ ժողովրդի մասին եմ, ինձ իմ թալենցի մասին։ Մարդ կա, որ հաց ուտելու փող չունա, բայց այդքան օգնություններ եկե, ոչ մի հատ օգնություն չեն տվել, հարցրեք թալենցիկին։ Սաղին էլ տված էլ է։ Տես կբողոքեն, թե կասեն չէ։ Իմ սկիմ տեղեն ասում փար տվերա։ Ինձ իրա օգուտ ինձ պետք չէ, մինակ իրա անունն ու պատիվն է հարգանք անձի։